Բարի երեկո հարգելի հետևորդներ, մի փոքր սպասենք, թող մարդիկ հավաքվեն ու սկսենք մեր ուղիղ եթերը։ Բարի երեկո Տիկին Պողոսյան։ Բարի երեկո Արթուր ջան։ Տիկին Պողոսյան, ուրեմն 2 օր առաջ ձայնագրությունը հայտնվել համացանցում։ Ես կուզենայի հասկանալ ինչ ձայնագրության մասին էր խոսքը, որովհետև այնտեղ խոսք է գնում դատավոր Արմեն Բեկթաշյանի մասին, Վարդազարյան Ռուբիկի անունն է նաև շոշափվում, գլխավոր դատախազի եւ ձեր անունը, որտեղ որ դուք քրեական գործի հետ կապված դժողի ներկայացուցիչ եք։ Կուզենայի հասկանալ ինչ ձայնագրության մասին է խոսքը եւ մի փոքր այսպես Նախ պատկերացնում ես Արթուր ջան, ինչ պատվի եմ արժանացել, որ իմ անունը գլխավոր դատախազ Ռուբեն Վարդազարյան այդ անունների կողքն են դնում, Վահագ Հարությունյան, հա այնտեղ ճիշտն ասած մի քանի անուններ էլ է տալիս երևի իր շրջապատից, Դաղստանցի, ես չգիտեմ ինչ-որ sense բաներ ասում, բայց կարևոր չի։ Ուրեմն ասեմ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Արմեն Բեկթաշյանին, որովհետև այն ինչի մասին մենք տարիներով խոսել ենք, շուրջ 3 տարի, Արմեն Բեկթաշյանը իր ձայնագրությամբ հաստատեց եւ իմ խոսքերի իսկությունը ինքը փաստացի որպես դատավոր ուրջը խփեց, դրեց կնիքը։ Եթե ավելի լուրջ, ուրեմն խոսակցությունը ինձ ուղարկել էին Viber-ով ձայնագրություններ, որը վերտարված էր սենսացիոն ձայնագրություն, ինչպես է Ռուբեն Վարդազարյանը ԲԴԽ նախագահի լիազորությունների կատարման ժամանակ ճնշում գործադրել վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Արմեն Բեկթաշյանի վրա։ Վերտարությունը սա էր։ Ես կարծում եմ, որ շատերին կհետաքրքրի եւ ուզողներին, եւ չուզողներին, եւ կոմենտ գրողներին, եւ ուղակի լսողներին։ Այստեղ արդեն գրել են կներեք, այս վիճվածքի նկարով պատը մի փչացրեք միայն ոտքի տակ։ Ճիշտն ասած, մեր գրասենյակի պատերը ճիշտ եք ասում, ես համամիտ եմ, բայց ոչինչ։ Երևի թե այս նկարը կգնա քրեակատարողական հիմնարկի գրադարան։ Մի օր թող ինքը գրադարանում նստի քրեական օրենսգիրքը, բայց քրեական դատավարության օրենսգիրքը ուսումնասիրի։ Լավ, ի տարբերություն Արմեն Բեկթաշյանը տիպ մարդկանց, ես բնականաբար միշտ խոսել եմ փաստերով, իմ ամբողջ սեղանը հիմա փաստեր է, որը հիմա հերթով ներկայացնելու եմ, որպեսզի հետագա մեկնաբանները հասկանան, թե ինչի մասին է խոսելու։ Ձայնագրությունը անհայտ ծագման ձայնագրություն էր, բնականաբար բազմաթիվ տեղեր մոնտաժված, որովհետև եթե մենք ընդունենք, որ դա մոնտաժված չի, ուրեմն այդ ձայնագրությունում խոսող անձնավորությանը պետք է դատահոգեբանական փորձաքննության ենթարկել, որտեղ գիտեք, կան sense թափառող մտքեր, կամ կա սինդրոմ Մյունխաուզենը, որ մի բան անընդհատ կրկնում են եւ սկսում են մեծացնել չափերը, բայց բնականաբար ես հասկանում եմ, որ սա մոնտաժված խոսակցություն է։ Ըստ երբ արվեր խոսակցությունը ինձ համար անհասկանալի է եւ ինձ շատ չի էլ հետաքրքրում, որովհետեւ նման բաներ սпасելի էր Բեկթաշյանակերպ մարդկանցից, որտեւ այն ինչ որ պատի վրա գրված էր, մենք երբեք այդ մտքից չենք հրաժարվել, Արմեն Բեկթաշյանի առողջական վիճակի մասին ես հիմա կսկսեմ փաստերը ներկայացնել, բազմաթիվ անգամ դիմել ենք եւ բարձրագույն դատական խորհուրդ եւ արդարադատության նախարարություն, հասկանալով, որ մարդ, որ ունի որոշակի կախվածություն, ինքը շատ խոցելի է եւ այդ մարդը շատ մանիպուլირуемый է, կառավարվող է, այսինքն կարան ինչ որ բանով մարդուն ստիպեն որոշակի ճառեր ասելու։ Բայց ուզում եմ հակված լինեմ, որ ոչ մեկ իրան մանիպուլյացիա չի արել, որտեղ սա իր համար կլինի լավագույն տարբերակը, որ սա ինքը արել է ինքնական եւ իր մտքերն արտահայտել, որի համար բնականաբար ինքը պետք է պատասխան տա։
Ես եթե ճիշտն ասած մեկնաբանություններ կար, որ Բեկթաշյանը դաշնակների ջոկատում Արցախում կռված եւ այլն, իր այդ կամային հատկանիշները, իր այդ կռվող տղամարդու կերպարը, այդ դեպքում վատ լուր ունեմ Բեկթաշյանի համար, իր ամեն ասած բառի համար, որպես տենց կռվող դաշնակցական կուսակցությանը հարող տղամարդ, ես դեռ չեմ ասում դատավոր, ինքը բնականաբար պետք է պատասխան տա, որովհետև ես հիմա փորձելու եմ տող արտով պատասխանել այդ ձայնագրությանը։ Ուրեմն ինչ է ասվում ձայնագրության մեջ։ Ձայնագրության մեջ Արմեն Բեկթաշյանը սկսում է նրանից, որ կա մի Մարինա Պողոսյան, ինքը ի դեպ շատ լավ է ճանաչում, որովհետև 14 թվականից մենք դատական տարբեր տեսակի հայցեր ենք ունեցել, բողոքներ ենք ունեցել Բեկթաշյանի մոտ։ Ձեր էջում դրեցիք նախորդ տարվա։ Նախորդ տարվա շատ ենք մենք ունեցել եւ ինքը շատ լավ ծանոթ է, եւ միևնույն ժամանակ իր այդ նեգատիվ վերաբերմունքը գալիս է նրանից, որ դեռ 16-17 թվականից Բեկթաշյանի մասին անընդմեջ բարձրաձայնել ենք, որպես իրավական առումով փնթի դատավոր, որը կարող է դատական նիստերը ձգի տարիներով, որը կարող է որոշումներ կայացնի, որոշումը ստանաս, ասենք մյուս տարի եւ ավելին, կոնկրետ առաջի դեպքը ես ուղղակի սա պահում եմ դեսերտ խոսակցությունը, ուզում եմ մեր հետևորդներին ցույց տամ, թե ով է այս մարդու կերպարը։ Դեռ 2017 թվականին Հունան Պողոսյանի վերաբերյալ հաղորդում ենք ներկայացրել հանցագործության մասին, գիտեք Հունան Պողոսյանը գեներալ գուբերնատորը, ինքը ոստիկանապետի 20 տարվա տեղակալը եւ այլն եւ այլն։ Եվ այդ հաղորդման շրջանակներում բնականաբար դատախազությունը մերժել էր քրեական գործի հարուցումը եւ դիմել ենք առաջացանի դատարան բողոքարկել ենք դատախազության անգործությունը։ Դժբախտաբար մեր բողոքը ընկել էր Արմեն Բեկթաշյանի մոտ եւ այնքան էր ձգվել, որ արդեն եկել դարել էր 2018 թիվ, ես ասում եմ նախահեղափոխական շրջանը եւ ապրիլի նիստ էր նշանակվել, որը հետո հետաձգվեց եւ հետաձգվեց հունիսի 14-ին, որի վերաբերյալ հիմա չեմ ուզում հետևորդներին ծանրաբեռնեմ, կա եւ ծանոթագիր կա եւ մնացած բոլոր փաստերը։ Հունիսի 14-ին դատական նիստի ներկայանալուց առաջ բնականաբար զանգում ենք դատարան, որպեսզի իմանանք նիստը լինելու է, թե չէ, մեզ ասում են, բա մայիսի 8-ին որոշում է կայացել Բեկթաշյանը, եթե լավ եք հիշում, մայիսի 8-ը 2018 թվականի, այդ այն օրն էր, որ դատարաններում ոչ թե դատավոր, նույնիսկ կարգադրիչ գոյություն չուներ, այդ այն Սերժ Սարգսյանի, այսպես ասած, իշխանությունը Նիկոլ Փաշինյանին հանձնելու օրն էր։ Այսինքն դուք պատկերացնում եք մայիսի 8-ին, երբ որ ոչ տրանսպորտ կար, բոլոր փողոցները փակ էին, կարգադրիչներ չկար, Արմեն Բեկթաշյանը որոշել էր տես ծածկա դմփոց անել եւ Հունան Պողոսյանով մեր բողոքը բնականաբար իր լեզվով ասած, ոնց որ ինքնաձայնագրության մեջ են պատի տակ պպզած թզբե գցող տղայի լեքսիկոնով խոսում, ես էլ այդ ասեմ, որ ինքը լավ հասկանա, սղացնել։ Սա առաջի ամենամեծ դեպքն էր, որ մեր մեջ եղավ։ Դրանից բացի մենք էլի ենք ունեցել դատական նիստեր, երբ ինքը նման վերաբերմունք է ցույց տվել, այսինքն ունենք դատական նիստ, որի ընթացքում, երբ որ դիմացի կողմի վերաբերյալ ելույթ ենք ունենում, ասում ենք, որ դիմացի կողմը կեղծ փաստաթղթեր է ներկայացրել եւ ստում են, դատավոր Բեկթաշյանը կա այդ ձայնագրությունը, երբ որ ինքը կուզենա, կարող ենք համացանցով դնել, երբ որ ես դիմում եմ հարգարժան դատարան այդ կողմը ստում է, ինքը ասում է լողնում են անցնում է։ Այդ լողցող անցնողներից, բայց ես իրան ուզում եմ ասեմ, ինքը չի լողնալու եւ սա չի անցնելու։ Այդ իր ձայնագրության վերաբերյալ այսօր ես արդեն ազգային անվտանգության ծառայություն ներկայացրել եմ հաղորդում հանցագործության մասին Արմեն Բեկթաշյանի վերաբերյալ։ Իդեպ այդ գործում հիմա նայեք, խոսում է Արմեն Բեկթաշյանը, կա իր վերաբերյալ հաղորդում հանցագործության մասին այսօր ներկայացված։ Գործում շոշափվում է Ռուբեն Վարդազարյանի անունը, որպեսզի մտերիմ հետևորդներին ասեմ, որ Ռուբեն Վարդազարյանի վերաբերյալ կա երկու հաղորդում հանցագործության մասին իմ կողմից ներկայացված, մեկը ներկայացվել է 2507-2019 թվականին, այս հատուկ քննչական ծառայությունը ներկայացվել,
Մյուսը ներկայացվել է 01 փետրվարի 21 թվականին գլխավոր դատախազ Արտուր Դավթյանին։ Այսինքն դե մենք ինչ պերսոնաժների հետ ենք բոլորի վերաբերյալ, սա իրանց վերաբերյալ։ Այսինքն ստացվում է, որ դուք քրեական բան գործեր եք այսպես կազմում։ Ասեմ ինչ է, ընթացքում ստացվում։ Հա, հիմա նայեք Արմեն Բեկթաշյանը ԱԱԾ ստեղ երկու հաղորդում հանցագործության մասին Ռուբեն Վարդազարյանի վերաբերյալ, Վահագ Հարությունյանի անունը որ հնչում է, Վահագ Հարությունյանի վերաբերյալ 4 հաղորդում ունենք հանցագործության մասին, 4-ով էլ քրեական գործ է հարուցվել, որ կոնկրետ հենց այս գործով, որի մասին հիմա խոսանք, Վահագ Հարությունյանը բռնություն է կիրառել վկաների եւ Ամբաստանյալի նկատմամբ, բայց դե քանի որ Վահագ Հարությունյանը Արտոնյալ փախածներից է երկրից, իրան որևէ մեկը ոչ հարցակննել է, ոչ իման։ Դեպս դատավորի կուրսեցին, համակուրսեցին եւ մտերիմ ընկերը։ Ինչի մասին է խոսում, ես նորից եմ ասում, այդ որ ինչի մասին է խոսում Արմեն Բեկթաշյանը։ Ձայնագրության մեջ Արմեն Բեկթաշյանը ասում է, որ Վահագ Աբգարյանի դատաքննության մասին է խոսքը գնում, հիշեցնեմ, որ Վահագ Աբգարյանը ազատ էր արձակվել, խափանման միջոցը փոխվել էր անցյալ տարի Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանում, դատավոր Սուսաննա Գզովյան, որից հետո դատախազությունը բողոք էր տարել եւ բողոքը վերաքննիչ բողոքը գտնվում էր Արմեն Բեկթաշյանի վարույթում։ Առաջին իսկ օրվանից, երբ որ բողոքը հայտնվեց Արմեն Բեկթաշյանի վարույթում, բնականաբար Վահագ Աբգարյանը գործով ուներ պաշտպան, փաստաբան Ինեսա Պետրոսյանը եւ մեկ այլ 4-5 գործով Վահագ Հարությունյանի վերաբերյալ հարուցված գործերով էլ որպես տուժող անցնում Վահագ Աբգարյանը եւ Թուֆենկյան մահափորձը եւ քրեակատարողական հիմնարկում մահափորձը այդ բոլոր գործերով էլ ես տուժողի ներկայացուցիչ եմ։ Երբ որ այդ գործի քննությունը ընկավ Արմեն Բեկթաշյանի մոտ, մենք Ինեսա Պետրոսյանի հետ հասկացանք, որ այս գործի ելքը կարող ենք դատարան որևէ մեկը չգնա, ինքը արդեն նախանշված է, ասեմ ինչու։ Որովհետև Արմեն Բեկթաշյանը Վահագ Հարությունյանի, նորից եմ կրկնում, մարտի 1-ի գործով փախած Վահագ Հարությունյանի մտերիմ ընկերն է, ոչ մենակ կուրսեցին, մարդիկ կարող են մի կուրս սովորել, բայց վատ հարաբերությունների մեջ լինեն, իր համակուրսեցին է եւ մտերիմ անձնավորություն է։ Եվ բնականաբար դրա վերաբերյալ այդ տվյալները իմանալով, հարցում կատարելով, իմանալով, որ այո համակուրսեցի են, Երևանը շատ փոքր է, իմանալով նրանց մտերմության աստիճանը, մենք փաստորեն ենթադրաբար, բայց այսօր Արմեն Բեկթաշյանը իր այդ խոսակցության մեջ ապացուցեց, որ մենք ճիշտ ենք եղել։ Ներկայացնում է Ինեսա Պետրոսյանը ինքնաբացարկի միջնորդություն, որովհետև եթե որևէ գործ քննող դատավոր կանխակալ է կամ ունի վատ վերաբերմունք կողմի նկատմամբ, ասենք դիցուկ Ամբաստանյալի նկատմամբ, կամ կան մարդիկ, որոնք կարող են իր դատական ակտի ելքի վրա ազդել, ասենք մտերիմներ, ազգակցական կապ, իրար հետ խմել են, իրար հետ թմրանյութ են օգտագործել կամ չգիտեմ ինչ են արել, այդ դեպքում բնականաբար գոյություն ունի Հայաստանի Հանրապետության քրեակադատավարության օրենսգիրք, ունի դատական օրենսգիրք, որի համապատասխան հոդվածներով Արմեն Բեկթաշյանը պետք է ինքնաբացարկ հայտներ, եթե ինքը այն ազնիվ Ղարաբաղներում կռվող տղեն էր ու ինքը ուզում էր եւ ինքը ազնիվ դատավոր է, բայց ինչ անում Արմեն Բեկթաշյանը իր իսկ ձայնագրության մեջ, ես նույնիսկ հիմա րոպեները կարող եմ ասել, 12:51 րոպեին այդ խայտառակ ձայնագրության մեջ, ասում է Վահագի հետ խոսացի, որոշեցինք։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, այս դեպքում ունենք երկու Վահագ, մեկը Վահագ Աբգարյանն է, որ Ամբաստանյան է, մյուսը Վահագ Հարությունյանն է, որ իր ընկերն է։ Ու ինքը այդտեղ խոսում է, ասում է ես Վահագի հետ խոսացի, դե ասում է գիտես, Լիպոն ու Վահագը նույն կուրսից են, չգիտեմ որ Լիպոյի մասին է խոսքը, ինքը այդ ում հետ որ խոսում է, չգիտեմ ում հետ է խոսում, սա ասում է, այսինքն մենք ինչ ունենք, այն ինչի մասին Ինեսա Պետրոսյանը դեռ, նայեք ես ասել եմ, փաստերով եմ խոսալու, 2020 թվականի մայիսի 11-ին ներկայացրել է միջնորդություն ինքնաբացարկ հայտնելու վերաբերյալ, այսօր այդ խոսակցությամբ, այդ փողոցային խոսակցությամբ, այսօր ապացուցում է, ինչ էր գրել Ինեսա Պետրոսյանը ինքնաբացարկի միջնորդությունից ընդամենը մի տող եմ կարդում,
Ողջամիտ կասկած կա, որ դուք լինելով Վահագ Հարությունյանի ընկերը ցանկանում եք Վահագ Աբգարյանին հետ ուղարկել կալանավայր, որպիսի կիսատ մնացածը հասցվի ավարտին, իսկ ինչն էր կիսատ մնացել դրանից օրեր առաջ կալանավայրում քրեակատարողական հիմնարկի պետի անմիջական մասնակցությամբ եւ 4 աշխատողների Նուբարաշեն ՔԿՀ-ի պետի Սամվել Մկրտչյանի եւ 4 աշխատակիցների մասնակցությամբ մահափորձ էր կատարվել մեր պաշտպանյալ Վահագ Աբգարյանի վերաբերյալ։ Այսինքն Ինեսա Պետրոսյանը այստեղ ինքը մանրակրկիտ մնացածը գրում է, ուղղակի մի, այսպես ասած, 3 տող կարդացի, որ արդեն իսկ գրում է, որ դուք սույն գործը չեք կարող քննության առնել, քանի որ մեր ունեցած հավաստի տեղեկություններով ուսանողական տարիներից մինչև օրս հանդիսանում եք Վահագ Հարությունյանի ընկերը։ Վահագ Հարությունյանը այժմ մեկ այլ հետախուզման մեջ եւ այլն, եւ ասում է, որ Վահագ Աբգարյանի նկատմամբ այս քրեական հետապնդումը սարքվել է Վահագ Հարությունյանի կողմից, դրա համար Բեկթաշյան, քանի որ դու խմում ես Վահագ Հարությունյանի, դու չես կարող այս գործով դատավոր լինես։ Ինչ անում այս տենց աստղ Բեկթաշյան երևի ինձ նախանձել է, գիտես, որ ես այդքան դիտումներ ունեմ, որոշել է իր գաղտնի ձայնագրությունները գցի այդ թռչող մտքերով։ Ինչ անում Բեկթաշյանը, այս ձայնագրության մեջ ասում է ախպեր, այդ ում որ դիմում է ապորը, չգիտեմ ապերնովա, ում հետ են պպզած, որտեղ դա փողոցի մակարդակի խոսակցություն, ասում է ապեր, դե Վահագի հետ քննարկեցինք, թե ինչ անենք Վահագ Աբգարյանի գործը։ Ռոպեն գրած է, ինքն էլ ասում է հիմա ժողովուրդ ջան, ուզում եմ հասկանամ, փաստորեն այն ինչ որ Ինեսա Պետրոսյանը մի տարի առաջ գրել է ինքնաբացարկի միջնորդություն, ֆակտ նալիցու։ Բայց նույն ձայնագրության մեջ 08 րոպե 01 վայրկյանի Բեկթաշյանը հոգի խանգարումքի մեջ ընկած գրում է Ինեսա Պետրոսյանը պատկերացնում ես ապեր Վարդազարյանին է ուղարկել ինքնաբացարկ, բա ինչ աներ։ Կա ոչ որ մեկի հորը պիտի ուղարկեր։ Եթե Վարդազարյանը Բարձրագույն դատական խորհրդի նախագահն է, նախ Ինեսա Պետրոսյանը ինքնաբացարկը չի ուղարկել Վարդազարյանին, այլ ասեմ ձեզ ինչա ուղարկել, որպիսի նայեք ինչա գրել։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ պարոն Ռ Վարդազարյանին 27/04/2020 թիվ Արտուր ջան։ Այսինքն 1 տարի առաջ ինչա գրել Ինեսան։ Տարբեր բաներ գրել է, պաշտպանական կողմը գտնում է, որ սույն գործի քննությունը դատավոր Արմեն Բեկթաշյանը չի կարող իրականացնել, քանի որ բողոքաբեր մեղադրանքի կողմի նկատմամբ ցուցաբերում է կանխական անթաքույց դրական վերաբերմունք, ով որ բողոքաբեր է։ Մեր ունեցած հավաստի տեղեկություններով նորից գրում է, որ ուսանողական տարիներից Վահագ Հարությունյանի մտերիմ ընկերն է եւ Վահագ Հարությունյանն էլ Վահագ Աբգարյանի գործով կարմիր թելով անցնում է։ Ինչի մասին, իդեպ, դեռ անցյալ տարի նույն Վահագ Աբգարյանը, որ խափանման միջոցով փոխվել էր, առաջի հեմին տված հարցազրույցում մանրակրկիտ պատմեց, որ այս գործի իր վերաբերյալ սարքվել է Վահագ Հարությունյանի կողմից։ Եվ Բեկթաշյանի խորհուրդ կտայի, այդ որ ինքը տենց արհամարական խոսում է, ասենք Ամբաստանյալի Վահագ Աբգարյանի վերաբերյալ, մի հատ ինքը թող նրա խոսացածի մշակույթը, մեկ էլ իր ապեջան խոսացածի մշակույթը համեմատի, տեսնենք, թե իրանցից որ մեկն է ավելի քրեական ենթամշակույթ կրող եւ ավելի գրագետ։ Սա ուղղակի ես ուզում եմ, որպեսզի հետևորդները տեսնեն, որ այս ամբողջ խոսակցությունը, սա ինչ որ շառա չեմ կարող ասել, ինչ բնույթ է կրում։ Այսինքն, այն որ նա ասում է, որ ես Վարդազարյան Ռուբենի վախացրել եմ, շանտաժ եմ արել եւ Վարդազարյան Ռուբենը ստիպված իրան զանգել է։ Հիմա ես ուզում եմ հարցնեմ, Վարդազարյան Ռուբենը բարձրագույն դատական խորհրդի ղեկավար։ Ես ինչով կարող եմ շանտաժ անել։ Ունեմ 2 հաղորդում, իդեպ հարգելի ժողովուրդ, մայիսի 13-ին, այս երկրորդ հաղորդման, որով քրեական գործ չի հարուցել Արտուր Դավթյանը, բնականաբար, մենք դիմել ենք 352 հոդվածով գործ հարուցել Վարդազարյանի վերաբերյալ։ Ես բազմիցս ասել եմ, որ Վարդազարյանը հանցագործ է, դեռ 2015 թվականից եմ դրա մասին խոսում եւ դրա հավաստիքներն էլ կան համացանցում, որ վերջինս բոլորի տները ներքին արտաքին դիտումները կազմակերպել իր աշխատասենյակում նստած եւ պատվերներ կատարել եւ այլն, սա նորություն չի, ուղղակի չեմ ուզում դրա վրա
Հիմա եթե ես այդ մարդու վերաբերալ երկու հաղորդում ունեմ, վերջի հաղորդումը տրվել եմ փետրվարի 1-ին։ Ինձ հետաքրքիր է, ինչով կարող է ես Վարդազարյան Ռուբենին շանտաժ անել։ Ուրեմն Բեկթաշյանի համար ասեմ, եթե ինքը հիմա կլինի այն վիճակում, ստապ վիճակում, որը իմ համար շատ ցանկալի վիճակ է, որպեսզի ես դատավորը գոնե օրվա մեջ մի փոքր գտնվի ստապ վիճակում եւ կլսի։ Պարոն Բեկթաշյանն էլ չեմ կարող ասեմ, վերջը ձայնագրությունում խոսող տաղա։ Ես բարձրագույն դատական խորհրդում իմ կյանքում եղել եմ 3 անգամ, որից 2 անգամը իմ դիմումի համաձայն եւ երրորդ անգամը Արտուր ջան դու էլ էիր ներկա, ես, դու Ինեսա Պետրոսյանը, Կիրա Ղազարյանը գնացել ենք դատական համակարգում արկա գործերը եւ խնդիրները վեր հանելու։ 2 անգամը երբ որ ես եղել եմ, բնականաբար եղել եմ այս մի անգամ Վահա Գաբգերանին վերաբերող գործով եւ 1 անգամ այն գործով, որ Ռուբեն Վարդազարյանի կողմից կատարվել էր ապօրինություններ, ես դիմում եի գրել, գնացել այնտեղ եւ իրան ներկայացնում եմ, թե ինքը ինչ կարգի ներքին արտաքին դիտում անող մարդ է։ Հիմա այսինքն եթե ես գնացել եմ այնտեղ եւ ներկայացրել եմ, որ իր դատավորները նման խախտումներ են անում, որի մասին արդեն իսկ գրած են եղել ես ոչ գնացել եմ ինչ որ չգիտեմ, ասենք ես ուզում եմ հասկանամ ոնց եմ վախացել, դուռը բացել եմ, BDԽ-ի գոռացել եմ, բո ինքն է վախեցել, մտել է սեղանի տակ, ես ասել եմ արի քեզ բլդուխանը, ինչից է վախեցել։ Ռուբեն Վարդազարյանը եւ ամենակարևորը, որտեղից գիտի Բեկթաշյանը, որ Ռուբեն Վարդազարյանը վախեցել է։ Եթե մենք երկուսով ենք զրուցել, դրա մասին կամ ես կարող եմ իրան հայտնել, կամ Ռուբեն Վարդազարյանը։ Ես բնականաբար նման կերպարների հետ աշխատում եմ չշփվել, իսկ եթե Ռուբեն Վարդազարյանն է իրան հայտնել, ուրեմն այս իրանց կոնֆլիկտը 2018 թվականի տեղափոխության պես ձևական բնույթ է կրում։ Այսինքն որևէ կոնֆլիկտ իրանց մեջ չկա, այլ կամ մի այլ բան։ Երկար տարիներ այս նույն Բեկթաշյանը աշխատել է այն դատարանում, որի նախագահ եղել է Ռուբեն Վարդազարյանը, եւ թե ինչ համատեղ գործարքներ են արել իրար հետ, ինչ համատեղ պատվերներ են իրենք արել, այդ թող ազգային անվտանգության ծառայությունը պարզի։ Ոնց է ստացվում, որ երբ որ Ռուբեն Վարդազարյանը այդ նույն դատարանի նախագահն էր, Բեկթաշյանն էլ մի գործ էր քննում, ուր առանց դիակի սպանության համար մարդ դատեց։ Եվ 3 անգամ, հարգելի ժողովուրդ, ուշադիր լսեք, այդ գործը 3 անգամ ինքը վերսկսեց։ Երբ որ դատավորը մի անգամ է վերսկսում, հասկանալի է։ 3 անգամ վերսկսելը դա ոնց որ թե գործը աուկցիոնի հանելն է, որ ժամանակ վերցնեն, տենան ով ում ազանգում, ով ինչա առաջարկում։ Բա այդ ոնց եղավ, իրար ձեռի տված աշխատեցին Ռուբեն Վարդազարյանը եւ Բեկթաշյանը։ Հիմա մեկ էլ հանկարծ երևի քաղաքական սիտուացիա է փոխվում։ Եվ ամեն մեկը ուզում է իր աջալ իր վրա քաշասի, ես я не виновата, он сам пришел։ Հիմա էսինչ, հիմա ուզում է ինքը ապացուցի, որ Ռուբեն Վարդազարյանն իրան զանգել է, ինքը տնդեղ ասում է, զանգել է Վահա Գաբգերանի գործով, ասել է պետական նշանակության, ես ինչ համակարգային խնդիրներ կառաջանա, ուշադիր եղեք։ Ուրեմն թե իրանք իրար հետ ինչ են խոսացել, որտեղ են գնացել, Լևի են գնացել, Պրավի են գնացել, ինչ չի հետաքրքրում։ Բա պապտի զանգել, բա ինչ պիտի աներ, որովհետև եթե իրանք իսկ իրա Վահագ Հարությունյանի սարքած գործով, Արտուր Դավթյանի թեթև ձեռքով եւ մնացածների կալանավորի վրա մահափորձ է կատարվում ՔԿ-ի աշխատակազմի կողմից, բա իհարկե սրանցից ամեն մեկը իր հետույքը փրկելու համար կարան իրար զանգեն, իրանց կնանիքին է զանգեն, իրանք ամեն ինչի ընդունակ են, որ հանգարց իրանց ոչիման չկպնի, բայց այստեղ մի հատ հարց է ծագում, Արմեն Բեկթաշյան, ոնց որ տղամարդ ես, ամեն դեպս նկարից, բայց պրիչոմ тут ես։ Դու իմ իսկ ես հիմա քեզ կբացատրեմ Արտուր ջան պրիչոմ, որովհետև բացի Ինեսա Պետրոսյանից, ես ասում եմ, չէ, փաստերով։ Ես ինքս էլ 2020 թվականին Արմեն Բեկթաշյանի վերաբերյալ գրել եմ բարձրագույն դատական խորհուրդ, նայեք, ՀՀ արդարադատության, նայեք 11-ը, նայեք։ Գրել եմ Ռուստամ Բադասյանին եւ ստեղ էլ վերջում գրել եմ, որ նայեք, ինչ եմ գրել։ Նայեք, սենց կարմերացրել եմ։ Կարդամ։
Ինձ մտահոգում է դատավոր Արմեն Բեկթաշյանի առողջական վիճակը, քանի որ այսօր եւս մեկ անգամ առիթ ունեցա կարծելու, թե նա գտնվում է ոչ ստապ եւ ոչ adekvat վիճակում։ Չեմ բացառում, որ նա գտնվում է թմրանյութերի կամ ալկոհոլի ազդեցության տակ, որի վերաբերյալ լուրերը վաղուց են շրջան առնում։ Սա ինչին է վերաբերվել։ Այն որ մի շարք օկտատերեր ասում են, հա դու ջղայնացել եք, որովհետև Բեկթաշյանը ձեզ նիստից դուրս անել։ Դրա մասին էլ այնքը խոսում ձայնագրության մեջ։ Ուրեմն ասեմ, նիստից դուրս անելու վերաբերյալ կա տեսաձայնագրություն, երբ ես ընդհանրապես նստած եմ եղել դատական նիստին, հեռախոսս օգտագործել եմ որպես նոթատետեր, որը չի արգելվում, որովհետև մարդ կա գրիչով ագելում, մարդ էլ կա հեռախոսի մեջ ագելում։ Եվ Բեկթաշյանին ես ընդհանրապես իմ մոտ տպավորություն ա մի ստեղծվել, որ Բեկթաշյանին ոնց որ կարմիր կտոր ցույց տան, երբ որ ինքը ինձ տեսնում ա, գիտես ինչի համար, որովհետև միշտ բարձրաձայնել եմ իր մտերիմ ընկերոջ Վահագ Հարությունյանի կատարած ապօրինությունների մասին եւ բարձրաձայնել եմ, որ ինքը այս մեր պատին կպցրած էր, սա նոր չի, սա դեկտեմբերի 7-ին էլ ա եղել, անցյալ տարի մայիսի 11-ի դրությամբ ես վերաքննիչ դատարանի դուրսը հարցազրույց եմ տվել on-line, որտեղ ես պատմել եմ Բեկթաշյանի կախվածության եւ թմրանյութերից կախվածության մասին։ Եվ բնական է նրա վատ վերաբերմունքը իմ նկատմամբ։ Հիմա անցնենք ավելի առաջ եւ ավելի հետաքրքիր փաստերին։ Խնդիր ունենք եթերի հետ։ Չէ, ամեն։ Ինձ թվաց խնդիր կա։ Հիմա ես րոպեներով հանել եմ, թե դա ինչ է խոսում այդ ձայնագրությունների մեջ։ Այն ինչ որ վերաբերում է իդեպ դատական նիստերի դահլիճից մարդ հանելուն, սա ասեմ, որ Բեկթաշյանի մոտ շարունակական է։ Հիմա չգիտեմ թե քաղաքական ворթի մկուրախանա, բայց նույն Բեկթաշյանը տարիներ առաջ մենք Հայկոյի Հարությունյան կա, այսօր հա կոռուպցիայի դեմ պայքարի կամ հակազման այդ հանձնաժողովի նախագահ, Հայկու հետ էլ ենք մասնակցում մինիստի, որ ինքը շարունակաբար Հայկու Հարությունյանն էր դուրս անում։ Այսինքն սա եւս խոսում է այս մարդու ոչ ստապ, ոչ adekvat պահվածքի մասին, որը ես չի որ պետք է ասեմ, որևէ մեկը եթե լսել այդ ձայնագրությունը, իմ մոտ տպավորություն ստացվեց, որ Բերթի պատերի տակ, բանտի պատերի տակ երկու հոգի պպզած, սևը սիրող, սևը հարգող թզբերը ֆռացնելով խոսում են, որովհետև դա դատավորին հարիր խոսելաձև չէր։ Երկրորդ մարդը չգիտեմ ով է։ Իդեպ կոմենտներում Ռիտա Ակոպովա անունով մեզ շատ հայտնի, հիշում եք Շանդեպկերով, ով որ վերջի հայոյանքներն էր գրում, նույն պրոֆիլով մեկը բավականին մեծ ծավալուն լեկցիա էր գրել, որ սա ԱԱԾ-ի գաղտնազերծված ձայնագրություններից է։ Ես ԱԱԾ-ին հիմա նորից եմ տեղեկացնում, եթե դուք ունեք ագենտ Ռիտա Ակոպովա անունով եւ ինքը վստահ է, որ այս խոսակցությունը ԱԱԾ-ի գաղտնազերծված խոսակցություն է, գոնե մեզ տեղեկացրեք, բայց ես չեմ պատկերացնում, որ որևէ պաշտոնատար անձ նամանավանդ ազգային անվտանգության ծառայությունում Բեկթաշյանի հետ նման գողական, վատ, անմակարդակ զրույց տանեն փսփսալով, մոնտաժելով եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա նայեք ինչի մասին է խոսքը։ Նույն մենք գիտենք, որ այսօր Վարդազարյան Ռուբիկի վերաբերյալ, ԲԴԽ նախագահի վերաբերյալ Արտուր Դավթյանը չգիտես ինչի իմ հաղորդումներով, որտեղ կան փաստացի տվյալներ, գործ չի հարուցում, բայց քրեական գործը հարուցվել արդարադատությանը խոչընդոտելու առումով, որ իբրև Վարդազարյան Ռուբիկը ինչ որ քրեական գործով զանգել է Անդրանիկ Սիմոնյան, ԱԱԾ-ի նիմիկվա տեղակալ, նախկինում դատավորի եւ ցուցումները տվել։ Ինձ մոտ շատ լավ են արել, գործ են հարուցել, ապրեն իրանք, բայց ինձ մոտ հիմա մի հարց է առաջանում։ Ես գիտեմ, որ մեր երկրում երկակի ստանդարտներ իբրև չկան։ Այսինքն եթե մեկը ազդում է արդարադատության կայացման վրա, զանգում է, դա բոլորը կոռուպցիա է, զանգնել է կոռուպցիա, փող տալնել է կոռուպցիա, իրար հետ պլան քաշելնել է կոռուպցիա, եթե դա պիտի ազդի դատական ակտի ելքի վրա, չգիտեմ իրար հետ լեվի գնալնել, այդ բոլորը կոռուպցիոն բանի շրջանակներն են, որտեղ եթե դատավորը այդ ամեն ինչով ինչ որ մեկի հետ զբաղվում է, ուրեմն պետք է ինքը իրան զերծ բայի եւ բարեվարկ լինի։ Հիմա մի հատ հարց է ինձ մոտ ծագում։ Եթե բարձրագույն դատական խորհրդի ղեկավարի վրա քրեական գործ է հարուցվել արդարադատությանը խոչընդոտելու համար, ապա այս Բեկթաշյանը, այս նույն ձայնագրության մեջ
Ես նույնիսկ հիմա ձեզ ասեմ, որ րոպեի որ 03 14 րոպեն։ Ասма Դավթյանն էլ ազանգել, Արտուր Դավթյանը դատախազը, խնդրել է, որ մի քիչ ձգեմ այս նույն գործը, որի վերաբերյալ իբրև Վարդազարյան Ռուբիկն էլ է խնդրել։ Հիմա ինձ մեկը կարա բացատրի։ Եթե Վարդազարյան Ռուբիկի վերաբերյալ գործ են հարուցում, բայց Արտուր Դավթյանն էլ զանգել է, էլի է բան խնդրել, այս գործով, ասել է մի քիչ ձգի։ Բա Արտուր, այսինքն մեկի զանգը խոչընդոտել է, դատախազի զանգը խոչընդոտել, չի։ Ի վերջո, փաստորեն դատախազը այն կարգի է խոչընդոտել, որտեղ դատախազը Վահագ Հարությունյանը եւ Արմեն Բեկթաշյանը մտերիմ ընկերներ են։ Եվ դատախազի մոտ ես եղել եմ 2019 թվականի 2020 թվականի հունվարի 20-ին, անցյալ տարի, եւ ինքն էլ երբ որ ասի որ Վահագ Հարությունյանը, ասեց Վահագ Հարությունյանը իմ ընկերն է, իմ աղբերն է։ Հիմա ինչ է ստացվում, որ Վահագ Հարությունյանը եւ Արտուր Դավթյանը, երբ որ միջամտում են, դա ընդունելի է մատաղի պես, Բեկթաշյանը տանում 7 տուն բաժանում է, երբ որ Վարդազարյանն է միջամտում, դա անընդունելի է։ Ուրեմն եթե նրա վրա գործ եք հարուցել, սրանց վրա էլ գործ հարուցեք, ինչու՞մն է խնդիրը։ Ուզում եմ հասկանամ, եթե սա քաղաքական պատվեր չի։ Ես դրան էլ հեսա կանդրադառնամ։ Էլի եմ ասում մայիսի 13-ին Ռուբեն Վարդազարյանի վերաբերյալ գործի բողոքի քննությունն է չհավատացողներին, իդեպ այն նույն դահլիճում է, որտեղ Արմեն Բեկթաշյանն էր առաջ, Տաթևի Գրիգորյանի վարույթում, թող Բեկթաշյանը առնի իր անգերներին Վահագ Հարությունյան, Պողոս Մարտիրոս, Արտուր Դավթյան գանդի նստի, տեսնի, երբ որ ինքը զրպարտում է մի մարդու, ասում է Մարինան գնացել է, վախացել է, նա ինձ զանգել է, էլի եմ հարցնում, որտեղից գիտես, կամ Վարդազարյան Ռուբիկն է իրան դրա մասին ասել, կամ ես եմ ասել։ Ես այսօր դիմել եմ ազգային անվտանգության ծառայություն, որ այս տղա կոչվածը այնքան անուններ ա տվել այդ խոսակցության մեջ, բոլոր անուններին ինձ եւս ես պարտադրում եմ կանչել, զրոյական զանգերը հանել եւ ապացուցել։ Այդ նույն ձայնագրության մեջ ասում է, որ ապեր ես գերմանական WhatsApp ունեմ, Մարինա Պողոսյանը ինձ զանգել է։ Ուրեմն ես մի բան ասեմ Արտուր, ես 97 թվականից ունեմ նույն հեռախոսահամարը, որով WhatsApp, Viber, Telegram, Signal, բոլորը նույնով է։ Ինձ գերմանական, շվեյցարական, հոլանդական, բան պետք չի։ Այսինքն, եթե մարդ պահում է գերմանական WhatsApp, այսինքն այդ պատվերներ ստանա, որ ստեղ չկարողանա ԱԱԾ-ն լսի։ Դատավորին գերմանական WhatsApp-ի համար, ինչի՞ է պետք, որ ինքը հայտարարում ասում է գերմանական WhatsApp-ըս, բան ինքը դրա վրա զանգել է։ Ես Արմեն Բեկթաշյանին զանգահարել եմ դատարան, իր աշխատակազմին 1 թե 2 անգամ, հենց այդ գործի շրջանակներում, որպեսզի հասկանամ, թե դատական նիստը երբ է նշանակվելու եւ այլն։ Ես սա էլ եմ պարտադրել, որպեսզի զրոյական զանգերով հանեն եւ բարձեն։ Հիմա նայ, այստեղ ասում է, որ Արտուր Դավթյանը մի ուղղություն է իրան տալիս եւ հիմա պարզվում է, որ ինքը կշերքի վրա է դրել, թե հիմա ով ինչ է տվել, ով ոնց է խնդրել, ես չգիտեմ, ինքան Արտուր Դավթյանի ասածը։ Ես հիմա ազգային անվտանգության ծառայությունից պահանջում եմ, որպեսզի ինչպես Ռուբեն Վարդազարյանի, այնպես էլ Արտուր Դավթյանի վերաբերյալ քրեական գործ հարուցվի կամ Արմեն Բեկթաշյանին ճանաչեն անմեղսունակ, որ ինքը չի կարող պատասխան տալ իր ասած խոսքերի համար, տղամարդ է, չէ՞, ի վերջո, այն հայերեն չի, ռուսերեն ատչոտ բառը հələ ոչ մեկ չի փոխ։ Իր ասածի համար ինքը պիտի պատասխան տա, եթե այս մարդը Արտուր Դավթյանի անունն է տալիս, ուրեմն Արտուր Դավթյանը քրեական պատասխանատվության ենթարկվի։ Տիկին Բողոսյան, ես մի փոքր ընդհատեմ, այստեղ մի օգտատեր կա Կիմա Մելքոնյան, անընդհատ ձեզ ուրեմն Ինչ ասում խոսելու ընթացքում անընդհատ հակադարձում է։ Ձայնագրությունն էլ յուրովի է մեկնաբանում Դավթյանի զանգի վերաբերյալ ինչ պատասխան է տվել։ Հետո գերմանական WhatsApp-ին ձեր զանգի մասին չի ասվել։ Ուրեմն ես Տիկին Կիմային ավել պակաս խոսացող չկա մաքուր է։ Նայեք ասեմ, ես Տիկին Կիմային րոպեներով եմ ասում, քանի որ խոսակցությունը լավ չի լսվում, ես խնդրում եմ Տիկին Կիման իր հասցեն թողնի ինձ անձնական նամակով, ես սիրով իրան կհրավիրեմ այստեղ, առցանց, օնլայն,
կդնենք Արմեն Բեկթաշյանի բենեֆիսը, խոսակցությունը, եւ Տիկին Կիման, գերմանական WhatsApp-ը, Արտուր Դավթյանը եւ մնացածը կլսի։ Ես հասկանում եմ, որ մարդիկ կան, որոնք պետք է Գուցե տեղյակ այդ հակադարձեն։ ձայնագրությունից, որովհետև ձեր ամեն մի Միգուցե եւ ինքը անտեղյակա, ես Տիկին Կիմային շնորհակալություն եմ հայտնում, որ ինքը նման ուշադիր հետևորդ է եւ սիրով հրավիրում եմ Չարես 4 հասցեով 121 բնակարան, միանշանակ, որ պայն որ Տիկին Կիման եկավ, մենք անպայման on-line երեքով հարցազրույց կանենք եւ կդնենք Արմեն Բեկթաշյանի ձայնագրությունը, որպեսզի բոլորը լսեն այն բառերը, Փառք Աստծո, ես րոպեներով եւ վայրկյաններով գրած այս ամբողջը ունեմ։ Էնպես որ Տիկին Կիմային արի չանդրադառնանք, ժամանակ չկորցնենք։ Իմ մոտ տպավորություն է ստեղծում, որ Արտուր Դավթյանն իրական մեսօրինի անձեռնմխելի կարգավիճակ, ինքն մեր իրավագիտության Ռամզեսն է։ Եվ այսինքն նույն արարքի համար իրան քրեական պատասխանատվություն չի նախատեսվում։ Այսպես մի բան էլ կա Արտուր ջան։ Ըստ էության, ըստ խոսակցության բարձադառնում, որ այդ խոսակցությունը ձայնագրվել է մինչև դատական ակտի կայացումը, քանի որ դատական ակտը կայացվել է 2021 թվականի մայիսի 21-ին, այսինքն ենթադրվում է, որ այդ խոսակցությունը եղել է երևի թե այդ արանքում։ Էլի եմ ասում Տիկին Կիմա, դուք էլ ուշադիր լսեք 2020 թվականի մայիսի 21։ Եվ ինքը այդտեղ ինչ ասում, չէ՞ որ իր վրա ճնշումներ կա, որ ինքը այդ ճնշումները իր վրա իրականացնում, ես մի կողմից, ինչ որ չգիտեմ իր անկերների եմ տեսել, չգիտեմ երևի իր անկերներն էլ են վախեցել, պես լավ տրվող տղաներ են, մի հատ 50 կիլոանոց կնոջից վախենում են ու սկսում են ճնշվել։ Ես խոսք եմ տալիս, մենք ունենք հոգեբաններ մեր գրասենյակում, Արմեն Բեկթաշյան եւ Company, եթե տենց ճնշված եք, մենք անվճար հոգեբանական աջակցություն ցույց կտանք, որպեսզի այդ վախը ձեր մեջից դուրս գա կամ 4-րդ գյուղ գնացեք, այնտեղ վախ են հանում։ Հիմա իմ մոտ այսպեսի մի հարց է առաջանում։ Եթե Արմեն Բեկթաշյանին անցյալ տարի մայիս ամսից ճնշում էին, Արտուր ջան, ապա ինչի ինքը ինքնաբացարկի միջնորդությունը չէր ընդունում, եւ ինչի դրա մասին ինքը բարձրագույն դատական խորհուրդ չէր տեղեկացնում, որովհետեւ մենք շատ լավ գիտենք, որ կա հոդված, որը պարտադրում է, նայեք, ասեմ ես ձեզ, ուրեմն կա 69-րդ հոդվածը դատական օրենսգրքի, ուր դատավորներին է վերաբերվում, հեսա դատական օրենսգրքի 69 հոդվածը, որով ինքը պարտավոր էր, եթե տվյալ քրեական տվյալ գործով իր վրա որոշակի ճնշումներ կա, ինքը պարտավոր էր դրա մասին բարձրագույն դատական խորհուրդ տեղեկացնել, թե չէ դա լինելու էր դա կարգապահական վարույթ հարուցելու ակնհայտ հիմք է։ Հիմա պատկերացրեք մայիսին տես ճնշված Բեկթաշյանը ի վերջո կայացնում է Վահագ Հարությունյանի եւ Արտուր Դավթյանի քիմքին հաճելի դատական ակտ, լավ անում։ Անցնում գալիս է նոյեմբեր ամիսը, նորից Վահագ Աբգարյանի մեկ այլ փաստաբան Տիգրան Ղազարյանը բողոք է ներկայացնում էլի խափանման միջոցի վերաբերյալ եւ պատկերացնում եք ում մոտ է էլի գործը հայտնվում։ Արմեն Բեկթաշյանի։ Այսինքն 5 ամիս ճնշված տղամարդը, ինքնից վախեցած Վարդազարյան Ռուբիկի կողմից ճնշված, Արտուր Դավթյանի կողմից զանգված, Վահագ Հարությունյանի կողմից հարգված, 5 ամիս հետո հոկտեմբերին ինքը նորից վարույթ է ընդունում։ Հիմա ես հարց եմ տալիս։ Այդ ձայնագրությունը կամ Բեկթաշյանը իրականում էս ամբողջ մի տարի մարդը ստապ չի եղել, հիմա նոր ստապվել է, հիշել է, որ աղբերից ճնշում էին։ Բայց քեզ ճնշում էին, դու մայիսին վախեցար ճնշման մասին, հոկտեմբերին էլ վախեցար եւ հոկտեմբերին էլ Արտուր ջան, Տիգրան Ղազարյանը, Տիկին Կիմա ջան, փաստաբան Տիգրան Ղազարյանը նորից է ինքնաբացարկի միջնորդություն անում եւ դա հիմնավորվում է նաեւ նրանով, որ կա նաեւ քաղաքայց Վահագ Աբգարյանի կողմից Բեկթաշյանի վերաբերյալ, որ Բեկթաշյան Արմենը որտեղ նստում է, տենց գլուխ է գովում, որ սենց արի էնգյադում եւ այլն եւ այլն։ Հիմա սա ապացուցվեց այս ձայնագրությամբ, այսինքն Արմեն Բեկթաշյանը, ես չգիտեմ ում հրահանգով պատվեր է կատարում եւ բնականաբար Վահագ Աբգարյանի վերաբերվող գործերը բոլորը քննում է ինքը։ Եվ հասանք այն этаպին, որ Տիգրան Ղազարյանը վերաքննիչ քրեական դատարանի նախագահ Ռշտունին նամակերեց, որ խնդրում ենք, այլևս այս Արմեն Բեկթաշյանին գործ մի մակագրեք։ Այս մարդը
Նախապես գիտի ինքը ինչ անելու։ Տիկին Կիմա ջան, հատուկ ձեր համար եմ ասում, դուք պատկերացրեք։ Դեռ դատական ակտը չկայացրած Արմեն Բեկթաշյանը ինչա խոսում։ Այդ իրա զրուցակցի այդ ձայնագրության մեջ, ես այդ ձայնագրությունը Տիկին Կիմա ջան ձեզ սիրով կտրամադրեմ։ Ասма, նայեք, սա էլ ասма 22:57 վայրկյանին։ Ինֆորմացիա եմ ստացել, որ այդ գյադուն փախցնելու են։ Մինչև այդ գյադա ու դրան, այդ անունը ինքը տալիս է Վահագ Աբգարյանին։ Շատ բարևառ դատավոր է։ Ամբաստանյալին դիմում է դրան գյադա ու հանցագործ։ Նա ինչ ասում։ Ես ինֆորմացիա եմ ստացել, որ դրան փախցնում են, ձգում են, որ փախցնեն, մեկը դատվելու է։ Մենակ ես մի նախադասություն արդեն հաղորդում է հանցագործության մասին։ Արմեն Բեկթաշյան, եթե դու ստապ չես եղել կամ ստապ ես եղել, ես չգիտեմ, եթե դու ինֆորմացիա ես ունեցել, որ Ամբաստանյան Վահագ Աբգարյանին փախցնելու են, դու ինչ այդ ինֆորմացիան մայիս ամսին, ապրիլ ամսին իրավապահներին չես հաղորդել, որ Ամբաստանյանը կարող է փախցնել։ Այսինքն դու դա իմացել ես, թաքցրել ես, կարող փողմող են տվել դրա համար դու չես ասել, հետաքրքիր է։ Բա որ փախցնեին, այսինքն դու դրա մասին նախապես գիտեիր ու չէիր ասում, սա մեկ, երկրորդը։ Ձգում են որ փախնի։ Բա որ ձգում են որ փախնի, միջամտեիր ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայություն, որ այդ մարդուն բռնեին, որ չփախներ կամ, չգիտեմ, սահմանները ինչ որ միջոցառումներ ձեր կառնեն, այսինքն դու գիտեր, որ այդ մարդը ազատության մեջ է ու կարող է փախնի, ու դու դրա մասին չես հայտնում։ Եվ ամենավերջի բառը, ասում է, մեկը դատվելու է։ Դու այդ գործով քննող դատավոր չես, բուն գործը։ Դու ընդհանրապես խափանար միջոց ես քննում։ Ինչ է նշանակում մեկը դատվելու է։ Դրա մասին քեզ Բեկթաշյան Վահագ Հարությունյանն ասել, թե Արտուր Դավթյանը, որ մեկա դատվելու է, կարող է դու մեկա դատվես, որովհետև քո խոսակցականը, քո ժարգոնը, քո ապե արան ու քո կախվածությունները, ոնց որ քրեակատարողական հիմնարկի է Բեկթաշյան, շատ ավելի է բռնում։ Եվ ուղղակի ես վախենում եմ քո համար, որովհետև դու կնոջ վրա շառ ես արել ու դրա պատասխանը դիտած, բայց որ գնաց քրեակատարողական հիմնարկ Ընկեր ջան, կարող է շատ վատ լինի քո համար, այդ տենանք թե ով է մեկա դատվելու, բացի դրանից։ Այդ նույն խոսակցության ընթացքում ինքը շուռ է գալիս եւ ասում է, որ պետքա Վահագ Հարությունյանը, Վահագ Աբգարյանը հանցագործա եւ մեկը ինչ որ բան է կատարվում եթե Այստեղ անհայտ ծագումով օգտատերեր են հայտնվել։ Բայց օգտատերերը Վարդուր ջան խոսում են, ով ուզում է հայտնվի։ Ով ուզում է հայտնվի, խոսքի ազատություն, ով ինչ ուզում է թող գրի, ով ուզում է հայտնվի։ Շարունակենք էլի եթերին, ինձ թվում է ինչ որ մարդկանց հետաքրքիր է։ Մնացած օգտատերերը, ով որ հիմա կգրեն այնպիսի մեկնաբանություններ, որը կպարունակի վիրավորանք զրպարտություն, բնականաբար, եթե իրանք ֆեյք չեն, իսկ եթե ֆեյք են, ես դիմելու եմ Ես չեմ ջնջելու, դիմելու եմ 6-րդ վարչության կիբերհանցագործությունների բաժին, որպեսզի պարզեն թե ովքեր են, իսկ եթե ֆեյք չեն, խնդրեմ, ես հաղորդում ունեմ Ժորժ ջան Տիկին Կիմա խմբակ կազմի, գնացեք ԱԱՑ, ասեք որ Տիկին Պողոսյանը սուտ է ասում, բայց կպարզ որ Տիկին Պողոսյանը սուտ չի ասում, այս թղթերը ես կարող եմ քսերոքսանել տալ ձեր տան պատերին կպցնեք կամ կարդալ, եւ տեսնեք, այդ արդեն իրանց գործն Արտուր ջան, ով ուզում է մտնել, խոսքը կորում է։ Եվ Հա, ինչի վերաբերյալ է, ասում է Ռուբեն Վարդազարյանը իրան որ զանգել է այդ ձայնագրության մեջ, ասել է, որ կարող է Վահագ Աբգարյանին քրեակատարողական հիմնարկում սպանեն, ուշադիր եղել, ու ինքը ինչա պատասխանում, Տիկին Կիմա հատուկ ձեր համար 17-րդ րոպե խնդրում եմ ուշադրի լսեք։ Ասում է թող սպանեն, էլի մի հանցագործ է պակաս կլինի այս երկրում։ Հիմա սա դատավորի Էսա դատավորի ասած բառերը դու Ամբաստանյալ ունես, ասում ես թող տան մի հանցագործել, այսինքն դու ի սկզբանե նույնիսկ քո վարույթում չքննվող գործով պարոն Ռշտունի ձեզ էլ եմ դիմում, պատկերացնում եք ձեր մոտ աշխատող դատավորը իրան չի էլ վերաբերում այս գործ, ինքը արդեն հայտարարում, ասում է թող սպանեն էլի Բեկթաշյան այդ մարդը երկու անչափահաս աղջիկ ունի, որ սպանեն Դու ես նայելու,
Դու քո ընտանեկան խնդիրները լուծի, չեմ ուզում ազնական ոլորտ մտնեմ, այնքան բան կպատմեմ կզարմանաս ու առանց ձայնագրությունների։ Ես չեմ կարողանում հասկանալ, սա դատական համակարգ է, սա թե ճարտի դուքյանն է, պատերի տակ խոսում, իրար ձայնագրում, այս ձայնագրությունները, բա կար ձայնագրություն, հարգելի գծող, ես չգիտեմ թե որտեղ եք դրել, շատ շնորհակալ եմ, որտեղ այս ձայնագրությունները հիմք է ստեղծելու Բեկթաշյանի կայացրած դատական ակտերը վերանայելու, որտեղ փաստացի այս մարդը կոռուպցիոն ռիսկերի տակ է։ Կոռուպցիան էլ եմ ասում, մենակ կաշառքը չի։ Կարող է մեկ իրան Մոսկվայից զանգել այ դեմս Վահագ Հարությունյան, կարող է չէ, մարդը ասում է քննարկել եմ։ Հետո մարդը պատմա, թե ոնց իր վերաբերել կարգապահական վայրույթ չի հարուցվել։ Ասում է դե լիպոն, որ մեր կուրսից էր, ասելա դեմա քվեարկե, որ չհարուցեն։ Այսինքն այս մարդը մաֆիայի սպրուտի պես ինքը ամենտեղ կա։ Տիկին Կիմայի համար եմ հատուկ նշում 13 րոպե 40-րդ վայրկյանին Բեկթաշյան այս ձայնագրության մեջ մի հատ նայեք, ես որ ասում եմ, գիտեք, իրականում ես կարեկցում եմ մարդկանց, ովքեր առողջական խնդիր ունեն, որովհետև ֆիզիկական արատները ավելի հեշտ է բուժել, հա, որտեղ դրանք երևացող են, քան հոգեկան եւ կախվածության, որտեղ մարդիկ շատ անգամ ովքեր ունեն կախվածություն կամ adekvat չեն, չեղած բաները որպես եղած են պատկերացնում։ Նայեք հիմա ինքը ինչ է ասում։ 13 րոպե 40 վայրկյան տիկին Կիմա եւ Կիմայի հետևորդներ։ Ասում է, գիտես ոնց եղավ ախպեր, որ այս Մարինան այդ Բեկթաշյանի հետ, Վարդազարյանի հետ բարշեց, սենց մի բան։ Եվ պատմում է, ասում է, առաջի ածանի դատարանը, օրինակ ինչ շատ հետաքրքիր է, առաջի ածանի դատարանը եղել է բանում Սպիտակում։ Բեկթաշյան, դու քո տեղը նստածես քո վերաքննիչի գործերը սև շորերի թակի։ Դու ինչքան ես հետաքրքրված այս գործով, որ դու նույնիսկ գիտես, թե առաջի ածանի դատարան ինչ լրագրող է գնացել, էր տարի ու կես առաջ։ Նա ինչ ասում 13-40 րոպեն։ Ասում է բանը Վարդազարյանը իր մամլոխոսնակ սու դե ասենց չեն հասկանում ինչ է խոսում։ Մի հատ խնդրում եմ տիկին Կիման նայ եւ հոգեբանների ա պետք է։ Սուն ինքնաթիռ է Բեկթաշյան։ Սուն մարդու անուն չի։ Սենց սու ասելով այն քաչալով տղեն ա գնում։ Ուրեմն ասեմ խոսքը ում մասին է։ Խոսքը Սուլեյմանյան Արմանի մասին է։ Տիկին Կիմայև հետևորդներ, ուրեմն Սուլեյմանյան Արմանի հետ 14 թվականից համագործակցել են, որպես հարգանքի արժանի եւ արեստավարժ լրագրող, եւ եղել է անգամներ, որ վերջինիս դիմել են, որպիսի ֆիլմ նկարի կամ դատական նիստ լուսաբանի եւ այլն։ Եվ ընդամենը կազմակերպության խնդրանքով է, որ Սուլեյմանյան Արմանը գնացել է դատական նիստի, Բեկթաշյան, Սուլեյմանյան, լավ եմ ասում, հիշի, սու չի, Սուլեյմանյան։ Իհարկե, եթե կկարողանաս, եթե չէ, ես հիմա կգրեմ, այն գերմանական WhatsApp-ի վրա կուղարկեմ, համարը գրի ուղարկենք, Սուլեյմանյան Արմանի մասին է։ Ուրեմն Սուլեյմանյան Արմանին ամենայն պատասխանատվությամբ, ես հիմա հայտարարում եմ, որ ոչ թե BDԽ-ից են ուղարկել, ոնց որ ինքն է խոսում, այլ ընդամենը կազմակերպությունը, այդ օրը եղել է եւ Լոռի TV Նարինե Ավետիսյան, եւ Սուլեյմանյան Արման, եւ առաջի AM, այսինքն այդ օրը մի մեծ լրագրողների խումբ ա եղել դատական նիստում։ Էնպես որ այդ Սուլեն այդ էլ չանցավ։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այս Բեկթաշյանը դատավոր է, թե մարդկանց վրա շառ անող է ու մարդկանց իր մտածածները, այն ինչ որ իր գլխի մեջ է ու կապ չունի իրականության հետ, ասող է։ Հիմա այս ազգային անվտանգության ծառայությունից պահանջել եմ, որպիսի բոլոր այն մարդկանց, ում անունները տալիս է այդ կռված տղան, երևի տես ցուցմունք գրողը չկա աշխարհում, որ կապ ունի, կապ չունի, անուն տա, լավ է, դա մեղադրյալ չի, պատկերացնես ինչքան մարդու վրա կգրեր այս Բեկթաշյանը, այն եղած, չեղած, շուշուտ ծավել կտար, կսկսեր ցուցմունք գրել։ Ուրեմն այն բոլոր անունները, որ հնչեցրել է սա, ինձ համար անհայտ մեկի հետ խոսակցության ընթացքում ես պահանջում եմ, որպեսզի ազգային անվտանգության ծառայությունը, ինչպես նաև տիկին Կիմային, ես վաղը մի անպայման դրան էլ կանդրադառնանք, որը փաստացի ունի ավելի մեծ ինֆորմացիա այս գործի մասին, Ռիտա Ակոպովային, որն ասում է, որ երկրորդ մարդը, որ հետը խոսում ազգային անվտանգության աշխատակից է, դա էր սկրին արած ունեն, ես ուզում եմ, որպեսզի այս
ամբողջ կծիկը պարզվի։ Արմեն Բեկթաշյանը բնականաբար չի կարող դատավոր աշխատել, մի մարդ որ պատվերով է գործանում, Մոսկվայից զանգով, պատկերացնես մարդ ինչքան էժանանա, երևի այդ գերմանական WhatsApp-ը պահել էր, որ Մոսկվայից Վահագ Հարությունյանը իրան գերմանական WhatsApp-ով պատվերները տա, մեր տեղի ԱԱԾ-ներ չկարողանա պարզվի, թե WhatsApp-ով, բայց այդ բանկային հաշիվները, Բեկթաշյան, մի մոռացի, սա սկիզբն է։ Այն ինչ որ շատ բաներ կա, որ ԱԱԾ-ում եմ գրելու, մի մոռացի, թե դատական նիստից հետո ոնց Ամբաստանյալին կանչեցի, անունը չեմ նշում։ Եվ սկսեցի պատմել, որ դու հիպոթեկով ես ապրում։ Ամբաստանյալի կողքն էլ փաստաբաներ կանած դատական նիստերի դալիճում, պարոն Ռշտունի, անեք ձեր դատական նիստերի դալիճների տեսագրությունը, օրն ու ժամը ես ազգային անվտանգության ծառայությունում հարգելի Տիկին Կիմայով հետևորդներ, ձեզ էլ անպայման այդ մարդու անունը ասելու եմ եւ ամբողջ խոսակցությունը։ Ես էլի եմ ասում, սա պազոր ոնց էր հայերեն արդեն ես էլ մոռացա, բայց սա մեր դատական համակարգի խայտարակությունն է, երբ որ դատավորը ինքը ինքնախոստովանական ցուցմունք է տալիս եւ ինչ որ մեկը դնում է։ Այն որ բնականաբար սա քաղաքական Հա, ես ուզում եմ հարցնել քամիները որ կողմից են գալիս։ Ասեմ, ես նման տեղեկություններ շատ չունեմ։ Ծրագիրը Ասեմ, բայց Արմեն Բեկթաշյանը մոլ կոմենտչիները, որ գրում են նա դաշնակցական, սկրինները պահել են։ Փաստացի մարդիկ գիտեն, որ այս մարդը ինչ որ կուսակցական կարող է սեր ունի պատկանելություն, ես չգիտեմ, համագիր է կամ երթվել է, ես չեմ կարող ասել։ Ես մի բան կարող եմ ասել, որ քանի որ Արմեն Բեկթաշյանը Վահագ Հարությունյանի կամակատարն է, որը ինքն է արդեն, չէ, ասում Վահագ այդ խոսացի, Մոսկվա, ասեց, ես իմ սենց ինչ որ բաներ ասում, բնականաբար մարտի 1-ի գործով անցել Վահագ Հարությունյանը, ես կարծում եմ, որ կան ինչ որ մարդիկ այս իշխանության մեջ, երևի հիմա, որոնք քաղաքական պատվերով կամ չգիտեմ, ուզում են ձերբազատվել որոշ դատավորներից եւ ԲԴԽ-ի նախագահից, այդ էլ ես մի բան ասեմ, ԲԴԽ-ի նախագահ Ռուբեն Վարդազարյանի դառնալու իսկ օրը հենց հիմա իմ էջում կարող են նայել մեդիա կենտրոնում ես հարցազրույց եմ տվել, որ Ռուբեն Վարդազարյանի պես անհաջող կադր, իդեպ ես չեմ բերել, Նիկոլ Փաշինյանն է իրան բերել եւ իրեն դատավորները ընտրեցին։ Այսինքն սա իրենց ընտրած կադրերն են Վանեցյան, Ռուբեն Վարդազարյան եւ այլով, բայց իրանց կեղտոտ լվացքի մեջ հանգարց չփորձեն իմ անունը խառնել։ Եվ ես էլի եմ ասում, ազգային անվտանգ, ես հետամուտ եմ լինելու։ Որևէ կերպ չեմ թողնելու, որ հանգարց գործ չհարուցվի, գործը կարճվի։ Ես պետքա բնականաբար նույն Ռուբեն Վարդազարյանն էլ չէ, պետք է պատասխան տա, ես իրան ինչով եմ վախացրել։ Նույն Արմեն Բեկթաշյանը իր գերմանական WhatsApp-ը բերի, տենանք Վահագ Հարությունյանի ու զակաշիկների զանգերից կարող անտեղ թիպ թվաբանություն էլ կա, չէ՞, կարող է լինի, այդ բերի եւ ապացուցեն, թե Մարինա Պողոսյանի իրանց կեղտոտ գործելակերպի հետ ինչ կապ ունի։ Ուղղակի ասեմ, սա ինչի է քաղաքական, որովհետեւ երևի թե հիմա կարծում եմ մինչեւ հունիսի 20-ը շատ ձայնագրություններ դեռ ի հայտ կգան, շատ մարդկանց վերաբերյալ, որևէ անգամ քաղաքականությամբ չեմ զբաղվել, ասեմ հարգելի հետևորդներ, համարը թե բոլոր կուսակցություններից տարբեր մարդկանց միջոցով անմիջական առաջարկներ ստացել եմ, բայց որևէ կուսակցական պայքարի երբևէ չեմ մասնակցելու, որովհետև այսօր մենք երկիր ունենք կառուցելու, բայց ոչ Արմեն Բեկթաշյանների, Ռուբեն Վարդազարյանների, Վահագ Հարությունյանների եւ Արտուր Դավթյանների, սրանք պոտենցիալ հանցագործներ են իրենք բոլորը եւ իրենց չկիսած, չգիտեմ ինչ չեն կիսել իրար մեջ, ինչի են հիմա իրար գզում, բայց այդքան տարի իրար տակու վրա աշխատում եք, իրար տակ պարկած, իրար կողք նստած, ցուցումներ ստանալով, այսինքն մենք այս երկիրը չենք կարող կառուցենք մի դատավորի հետ, որ ցուցում է ստանում, գիտես անգլերեն կամ ռուսերեն է կա, չէ՞, ասում են ձևուշկա по вызову, որ հեռախոսով զանգում կանչում են։ Ես կամա չեմ,
եթե մեկը ինձ հեռախոսով զանգի ու ցույցում տա, ու ասենք եթե ես այսօր պիտի հարցազրույց տամ, զանգեմ Մոսկվա մեկի հետ քննարկեմ։ Ու այս մարդիկ ձեր կարծիքով երկիր են պաշտպանելու, սրանք կարողանալու են արդարադատություն իրականացնել, ինքը զանգովի տղա է, զանգովի եւ ճնշովի։ Ճնշված տղեն ո՞նց կարող գնար դաշնակների հետ Շուշի ազատագրեր, ոնց որ կոմենտներում գրում են։ Եթե ինքը ինձնից է ճնշվում, Ռուբեն Վարդազարյանց ու պատկերացնես Արտուր ջան ճնշվելուց հետո այնքան երկար է ստրեսի մեջ եղել, մի տարի, ուղիղ մի տարի, նոր է հիշել, բա տենց ստրեսի մեջ ընկնող, այտենց ոչ սթափ մտածելակերպով մարդը իրավունք ունի դատավոր աշխատի, անհապաղ իր լիազորությունները պետք է դադարացնել, որովհետև այս մարդը ժողովուրդ, ովքեր որ ունեք Բեկթաշյանի մոտ, կամ պետք է ասեք, որ Մոսկվայից զանգեն ձեր համար, կամ ճնշում գործադրեն, կամ Արտուր Դավթյանը զանգի, կամ Ռուբեն Վարդազարյանը զանգի, կամ Վահագ Հարությունյանը, կամ էլ հազար տեսակի ուրիշ բաներ, ու սենց մենք ճանապարհ ենք գնալու, ես հիմա ասում եմ, Արմեն Բեկթաշյանը հանցագործա եւ ոչ առերևույթ, թող գնա 500 հատ իմ վրա զրպարտություն ու բան, եթե ինքը այդքան դեռ կմնա ազատության մեջ։ Ինքը հանցագործա, որովհետեւ այն դատավորը, որ իր ամբաստիր չէ, իր առաջի անգամ տեսած ամբաստանյալին ասում է, դե թող տանեն սպանեն, մեկը դատվելու է, ես գիտեի, որ փախնելու է, խի դու գողական ես, որ տենց փախնողներին, թռնողներին պահում ես, հա, տենց քո համար ամոթ, հա, գնալ ոստիկանություն զանգել, ասել փախնում է, կամ այն որ ժողովրդի լեզվով ասում են, բլթացնում ես, անկապ խոսում ես, որ դու գիտեիր, որ փախնելու է։ Հիմա դու ինքդ որոշի դու ով ես։ Դու պրոստը բլթացնող ես, թե դու կիսա գողական ես, որ դու գիտես ամբաստանյալը պիտի փախնի ու դրա մասին մի տարի է, որևէ իրավապահ մարմնի դու տեղեկություն չես հայտնել։ Դու հիմա ով ես, սև շոր հագնող, մուրճը ձեռը դատավոր ես, թե զանգովի տղա ես, զանգում ասում են դու անում ես, դու քննարկովի տղա ես, դու ճնշման ենթարկվող տղա ես, թե դատավոր ես։ Ես խնդրում եմ, որ այս դատական համակարգը այս վիճակում նույնիսկ ընտրությունների մասին ոչ ուզում եմ խոսամ, ոչ մի բան։ Եվ մի բան էլ եմ ասում, շնորհակալություն եմ հայտնում են ազնվորությանը, որ այս ձայնագրությունը գցեց, որտեղ այս ձայնագրությամբ մենք միանշանակ կարողանալու ենք ապացուցել Վահագ Հարությունյանի կապը այս սարքած քրեական գործի հետ, ինչպես նաև Ռուբեն Վարդազարյանի կապը, Արտուր Դավթյանի կապը եւ Արմեն Բեկթաշյանի կամակատար լինելը եւ զանգերով ղեկավարվելը։ Այսքան ասեմ, մնացած ազգային անվտանգության ծառայությունում ես մանրակրկիտ հաղորդումներ եմ տալու, տեսեք մենք ինչքան ունենք, երկուսի նկարով Վահագ Հարությունյան եւ Արմեն Բեկթաշյան։ Նա երբ են գրել 2020 թվականին մայիսի 11-ին, բայց սա ասում են, այս դեր ենթադրությունն է։ Գիտի ջան, այս ձայնագրությամբ, այս սրանով, մեր ենթադրությունը դառավ հաստված իրողություն։ Մարդն իրա բերնով է ասում, այս զանգեց, այն զանգեց Վահագ Հարությունյանի հետ էլ քննարկեցի, թե ինչ եմ անելու Վահագ Աբգարյանին, մեկը դատվելու է։ Այսինքն այսօր սա միջազգային կառույցներն է պիտի իմանան, որ ինչ որ մի դատավոր գործի հետ կապ չունեցող ինքը ասում է, որ այս մարդը մեկա դատվելու է, այսինքն դուրս է գալիս, որ մեր երկրում մեր ճակատագրերը որոշվում է զանգերով, դրսից ու պատվերներով։ Եթե Բեկթաշյանն ասում է դատվելու է, իսկ ես հիմա այսօր հայտարարում եմ Իլուր Տիկին Կիմայի եւ հանրության, որ Արմեն Բեկթաշյանը դատվելու է, տարի տևի, ամիս տևի, օր տևի, Ռուբեն Վարդազարյանն էլ է դատվելու, Արտուր Դավթյանն էլ, Արմեն Բեկթաշյանն էլ, Վահագ Հարությունյանն էլ։ Այս քարյակը իմ ձեռով է գնալու, 4-ի վրա էլ հաղորդում ունեմ տված ու հետ չեմ կանգնելու։ Ինչքան էլ վախացնեն, ավտոս փչացնեն, հետևիցս գնան գան, տխմար զանգեր անեն, 4-ն էլ դատվելու են։ Ով ուզում է ընտրվի, ով ուզում է չընտրվի։ 4-ը այս ֆիգուրանտները բնականաբար դատվելու են։ Այսքան մի բան ժողովուրդ ջան, ավել բան չունեմ։ Բուսանտիկին Պողոսյան գործի ընթացքի մասին մենք էլի կհանդիպենք զրուցել։ Բնականաբար հանդիպելու ենք եւ անընդմեջ հանրությանը իրազեկելու ենք, թե ինչա կատարվում, որտեվ սա որպես երևույթ։ Մենք նույնիսկ մի գործի շրջանակներում չէ։ Սա որպես երևույթ նշանակում է Արմեն Բեկթաշյանը ինչ դատավոր է եղել,
Ինքը միշտ զանգերով եւ ելի եմ ասում տարիներ առաջ նա առանց դիակի սպանության համար մարդ դատապարտեց։ Ես իմ ազգային անվտանգության ծառայությանը պետքա դիմեմ եւ գրել եմ արդեն, որպեսզի պարզվի, թե այդ վճռի համահեղինակն ով ա եղել։ Այսինքն ինքը այնքան չկա, ինքը մենակով չի կարում, էլի ինչ որ գրուպավոր վճիռներ ա կայացնում։ Ինչ ասեմ։ Եթե թող սա լինի նախադեպ մյուսների համար գուցե։ Եվ իրանց բարևարկության համար ի վերջո ամենանողկալիներն էր, որ գիտեք, դատավորի պատմուճան հագնող մարդը, եթե մեկը չիմանար, որ դատավոր էր, իմ մոտ տպավորություն էր ստեղծվում, որ ասում եմ, են դες ՔԿՀ-ի բերդի պատերի տակ, սենց պապազած, սենց ինչ որ մարդիկ են, որ ԱՊՍ զանգեց, ԱՊ Պուտինը զանգեց, չգիտեմ, Նազարբաևը, այսինքն են էժան, իսա ինֆանտիլ եւ խոսակցությունն է սա։ Սա երկու բան, կամ Արմեն Բեկթաշյանը պետք է հերքի, որ դա ինքը չի իր ձայնը, չի իրան խմացրած են եղել, թմրանյութի ազդեցության տակ ա եղել եւ այլն, իր ասածները սուտ է, եթե ոչ, ես մինչև վերջ գնալու եմ եւ պարզելու եմ, որպեսզի տիկինք իմաները, որ բոլորին էլ հարգում եմ իմ հետևորդներին եւ ով որ այսօր ասենք փոխանակ կոֆե խմի մտել է սանան, որպեսզի իրանք մեկ անգամ եւս հասկանան, որ մենք նման մարդկանցով ճանապարհ չունենք գնալու։ Իրականում եմ ասում, այսքան Արտուր ջան։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Կհանդիպենք։